Key-West-ում քննարկվում էր հենց Արցախը Հայաստանին միացնելու տարբերակը, դա էր սեղանի վրա, եւ շատ մոտ էինք այդ տարբերակին։ Բայց մենք միակողմանի չէինք հռչակում, որովհետեւ այդ հռչակելը կնշանակեր մեկ բան. բանակցային գործընթացի ձախողում եւ պատերազմ հրահրելու առիթ։ Հենց կազուս բելլի կոչեցյալ։ Եւ նայեք, եւ մենք այդ բանակցությունները, ես չեմ կասկածում, որ արդյունքում մենք կբերեինք մեր ցանկացած տարբերակին։ Մի բան ա պետք. հետևողական աշխատանք եւ ճիշտ քայլեր։ Հիմա ինչ է արել Նիկոլ Փաշինյանը 18 թվականին։ Խաթարել է բանակցային գործընթացը, միակողմանի հայտարարել է Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ ըստ էության ստեղծել է մի վիճակ, որ լեգիտիմության ինչ որ բան է ինքը հաղորդել Ադրբեջանի ագրեսիայի համար։ Սա անպատասխանատվության ծայրահեղ, ավելի շատ, սենց ասեմ, տգիտության, հիմարության բաներ, կիրառումներ ուղղակի։ Մեր բանակցային գործընթացի երաշխավորները եղել են Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ Ֆրանսիա։ Ֆրանսիա, ի դեմս Ֆրանսիա, Եվրամիություն։ Պրոբլեմները Հայաստանը ունեցավ այն ժամանակ, երբ այս եռյակին մերժեց։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը ասաց. «Ինձանից ինչ եք ուզում։ Գնացեք Ղարաբաղի հետ քննարկեք»։ Սենց էր ասում, չէ՞։ Գնացեք Ղարաբաղի հետ քննարկեք։ Ինչա, մեր խելքը չէր կտրում։ Կտրում էր։ Բայց դու չպետք է, հատկապես երբ արդեն ռազմական բալանսը ինչ որտեղ խախտվել էր, դու չպետք է այդպիսի քայլ անես։ Դա պրովոկացիա էր, որը բերեց չափազանց ծանր հետևանքների։